Մարինեն ու շողերը, Արմենուհին եւ Արսինեն, Մաթիլդան, Վիկտորիան եւ այս բոլոր երեխաները Երևան էին եկել Հայաստանի տարբեր անկյուններից՝ Գյումրիից ու Վանաձորից, Աշտարակից ու Աբովյանից, Սևանից ու Արտաշատից։ Նրանք բոլորն էլ սովորում են երաժշտական դպրոցներում։ Այս ավելի քան 500 երեխաներին հունիսի 4-ին Երևան էին հրավիրել Հայաստանում Եվրոպական միության պատվիրակությունն ու Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբը։ Արամ Խաչատրյան համերգասրահի մուտքի մոտ փոքրիկներին դիմավորում էին Հայաստանում Եվրոպական միության դեսպանն ու ԵՄ պատվիրակության ողջազնակազմը։ Սիրով լուսանկարվում էին նրանց հետ եւ ուղեկցում դահլիճ։ Այսօր նրանք Եվրոպական միության պատվիրակության պատվավոր հյուրերն էին։ Այս փոքրիկներն ապագա ջութակահարներ են, կանոնահարներ, երգիչներ, դաշնակահարներ, ու մանուկները մի քանի տարի անց ուժը հնչեն մեծ բեմերում։ Հնարավոր է, նրանցից ոմանք դառնան նաև հաջողակ իրավաբաններ ու տնտեսագետներ, լավ ուսուցիչներ եւ խոհարարներ։ Գեղեցիկ ու պայծառ այս փոքրիկները Հայաստանի ապագան են։ Նրանք եկել էին Երևան, որ նշեն Եվրոպայի օրը, խաղաղության, միասնության ու բազմազանության տոնը, ունկնդրեն լավ երաժշտություն եւ ծանոթանան Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտանսկիի հետ։ Երևանյան այս այցը նրանց համար դասական արվեստի հետ շփվելու, ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ ծանոթանալու շատ լավ հնարավորություն էր։ Այս փոքրիկներից մի քանիսին մենք հանդիպել էինք դեռևս համերգի նախօրեին։ Նրանք անհամբեր սպասում էին համերգին ու ԵՄ դեսպանի հետ հանդիպման։ Արսինեն եւ Վիկտորիան Վանաձորի Էդվարդ Կզարթունյանի անվան երաժշտական դպրոցի սաներ են։ Փոքր տարիքից սիրել եմ երաժշտությունը եւ մասնավորապես դասական երաժշտությունը եւ մասնակցել եմ բազմաթիվ համերգների ու մրցույթների։ Կարծիքով մեծ բավականություն կստանամ Երևանում Եվրոպայի օրվա նվիրված համերգին մասնակցելով։ Ուրախ եմ, որ պիտի մասնակցեմ եւ կարծիքով շատ բան կսովորեմ, թե կատարողական եւ թե բեմական արվեստի բնագավառներից։ Շատ եմ սիրում ջութակագործիքը եւ անհապես սպասում եմ Եվրոպայի օրվա նվիրված համերգին։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը միշտ էլ իր մասնակցությունն է ունեցել Հայաստանում Եվրոպայի օրվա միջոցառումներում, սակայն այս տարի համերգն իր ձևաչափով բացառիկ է։ 66 տարի առաջ մեծ քաղաքական գործիչ Ռոբերտ Շումանը ունեցավ մի տեսլական՝ հարուստ, խաղաղ ու բարգավաճ Եվրոպայի տեսլականը։ Մենք տոնում ենք այսօրը ի հիշատակ այդ մարդու եւ նրա տեսլականի։ Մենք տոնում ենք այն հայերի հետ միասին։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ են հավաքվել Վանաձորի, Գյումրիի, Աշտարակի, Արտաշատի, Սևանի, Աբովյանի ու Երևանի ավելի քան 500 երեխաներ։ Այսօր նրանք մեր պատվավոր հյուրերն են։ Ես իմ խորին երախտագիտությունն եմ ուզում հայտնել Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբին եւ մաեստրո Թոփչյանին։ Նրանք Եվրոպայում Հայաստանի ամենակարևոր այցեքարտերից մեկն են, եւ ես շատ ուրախ եմ մեր համագործակցության համար։ Մաեստրո Թոփչյանի եւ նվագախմբի շնորհիվ այս դահլիճը դարձել է իմ երկրորդ տունը։ Այս երեկոն բացառիկ է, քանի որ այսօր հայ տաղանդավոր երիտասարդներ այս բեմում կներկայացնեն եվրոպական երաժշտություն։ Միթե կատարյալ համադրություն չէ։ Հայաստանը շատ տաղանդներ ունի, եւ ես շատ ուրախ եմ, որ Եվրոպայի օրը հենց այնպիսի առիթ է, երբ հնարավորություն ունենք առաջ մղելու եւ խթանելու հայ տաղանդավոր երիտասարդներին։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ նույն բեմում ելույթ էին ունենում հանդիսատես երեխաների հասակակիցները՝ Սոֆյա Վարդանյանը, Դիանա Ադամյանը և Հարություն Մելիքյանը։ Նրանք արդեն հանդես են եկել բազմաթիվ բեմերում, մասնակցել են միջազգային տարբեր փառատոնների և հիացրել են իրենց կատարումներով։ Սարքեցին տոն եւ այսօրը մեր համար ոչ միայն տոն է, այլ մեծ բավականություն ստացան, քանի որ այն հագեցած էր գիտելիքներով եւ կցանկանամ, որ այսպիսի ծրագրեր շատ լինեն։ Շատ հաճելի տպավորություններ ունենք, շատ
Բավականին էսպես լիքը, ամեն շատ հիանալի էր, շատ շնորհակալ ենք բոլոր կազմակերպիչներից, ովքեր մեզ հնարավորությունը ձեռնեցին, որ ներկայինենք այս հիանալի համերգին, շնորհակալություն։ Շատ հիանալի համերգ էր, կուզեի ավելի հաճախակի լինեին այսպիսի համերգները, շատ մեծ բավականություն ստացա։ Այս երեկոն կմնա այս 500 երեխաների հուշերում, և տարիներ անց նրանք կպատմեն իրենց երեխաներին, որ հունիսի 4-ին Եվրոպական Միության դեսպանը իրենց հրավիրել էր Արամ Խաչատրյան համերգասրահ միասին տոնելու Եվրոպայի օրը։